Varireku, aysorerin Hanrayin khanakakan sharjonakteri ushadutyun kentronum azatutsyan hraparak me, vor tegh teryan unenun bats khanakhatyakan khorurt kam khorostinistes, ch'gitem vor nay avele chist vor intaskum khnnarkvumen yerkrum stetsrats iravichak'e yev hinaravor uginera, ays vijacqis durs kalu. Նախորեն այն varում էր Նիկոլ Փաշինյանը այսօր Անդրեյ Սխուկասյանը եւ հանրային մեծ արձագանքի ստացել նախորդի այս խորհրդի նիստը որտեղ քննարկվել են ծ վային կառավարությանը վերաբերող հարցեր եւ նաեւ անուններ են հնչել թե ովքեր կարող են լինել այդ կառավարության կազմում հնարավոր հավանական թեկնածուներ, եթե ասենք։ Սա երկրի հարցը ցելագին այսօր ես ռուսելու եմ ազգային ժողովի պատգամավոր, ազգային ժողովի հայաց ազգային կոնգրես խմբակցության անդամ Նիկոլ Փաշինյանի հետ բարի երեկո ստվերային կառավարություն, ստվերային օրենսդրութի դատական մարմիններ հետո հա Երևի ինքնադրաբար, բայց իմաստ վերային կառավարություն։ Գիտեք, ես զրուցել եմ նաև ոչ այս կառավարման փորձագետի հետ, նա տեսականորեն բացատրեց, թե ինչ է դա նշանակում։ Ասում են, եթե մի համակարգը վերևից այսպես վարիեժկե կատարում դեպի ներքև, ներքևում ներքև ստեղծվում է մեկ այլ համակարգ, որը վերևে բարձրանում, ինչ որ մի կետում նրանք հատվում են, բախվում են եւ այսպես տեղի ունեն մի իշխանապողություն։ Տեսական մեջ հեշտ է սա ասել, պատկերացնել, Իրականում գործնականում դուք ունեք հստակ պատկերացումը թե սա ինչ է եւ ուれգնում ինչ հանգուցալուծման է հասնելու։ Նախ նախ եկեք այն ամենանիվ ճիշտ հասկանանք, թե ինչա տեղ ունեցել ազատության հրաապարակում։ Նախ փաստերը ճշտելով գնանք, նախ առաջին Ղազախաթիա, բաց Ղազախաթիական խորհրդի նիստի բանախոսը երկու օքի են ելել Արայք հարությունյան հիմա հասարակական գազմակերպության խորհրդի անդամ եւ ես և շատ է խոսվում որ անուններ են հնչել հիմա նույնիսկ առաջարկում են որ ա, ասվում է որ կառավարության կազմը հերապարակվել իրականում չի եղել այդպիսի բան։ Խոսվել է ուրիշ բոլորովին ուրիշ բանի մասին։ Ես ընդամենը բարձրացանել եմ մարդկանց անուններ, menk ենք բարձրացանել մարդկանց անուններ, ովքեր մեր կարծիքով ունեն որոշակի պոտենցիալ եւ Ա այդ մարդկանց պոտենցիալը հայաստանի հանրապետությունը որպես հանրություն, որպես մենք որպես հանրություն պետք է իմ կարծիքով, մեր կարծիքով մտածենք այդ մարդկանց պոտենցիալը ավելի արդյունավետ օգտագործելու համար։ Նույնիսկ ասվում է, որ ես ծվերային կառավարության կազմում հրաπαրակել, դա իրականում ծյուրը բռնում է, որովհետև ծվերային կամ նոր Իշխանություն եւ, և կառավարություն կարող է ձևավորել այն մարտը, ով ժողովրդի կողմից ստացել է այդպիսի գործողություններ առաջարկել կարելի է։ Հիազորություն։ Ոչ, այո, շատ տرامբանական շղթան եկեք կազմենք։ Այնտեղ 3 կարևոր արձանագրում է արվել։ Առաջինը Ռաֆի Հովանիսյանը, իմ կարծիքով եւ շատերի կարծիքով արդարացի օրեն հայտարում է, որ ինքն է քաղաքական ուդրություններում հաղթել է։ Ըստ այդմ Եթե մենք համաձայնենք այդ բանման հետ, ուրեմն հարցը ցածքում, ինչ պետք է անի նախագահի հաղթահստեկնացում։ Նախագահի հաղթահստեկնացում պետք է անի գործողություններ, որոնք հատուկ են նախագահի հաղթահստեկնացույին։ Ենթադրենք, եթե կենտրոնական են են ընդդրական հանձնաժողովը ընդուներ ճանաչել Ռաֆի Հովանիսյանի հักտանակը։ Բայց դա ցուրիշ։ Եթե ընդնումը՝ բնականաբար օրենքն է։ Ահա, բայց քանի որ, քանի որ, քանի որ ազատության հրաապարակում կա գործընթաց, որի նպատակը Հայաստանում օրինական իշխանության հաստատելն է եւ ժողովուրդը ընտրել է այդ իշխանության առաջին դեմքին այդ իշխանության առաջին դեմքը ղեկավարելով իր լիազորությունները պետք է այդ իշխանության ձևավորումը միջև վերջանի նկատի ունեմ Ռաֆիլ Վանիսյանը չի անում առայժմ լսում է առաջարկներ հիմա խնդիրը հետո Ռաֆիլ Վանիսյանը քանի որ հացադուլի մեջ է Եվ ըստ էութիքան մենք ազատության հրաապարակում կա գործընթաց եւ այդ գործընթացի կարեւորագույն իմաստներից մեկը քաղաքական գործընթացը ամբողջը հրաապարական դարձնելն է եւ մաքսիմալ ծեր ծերփազատվելը քուլիսային քննարկումներից խնդիր է դրված որպեսի մարդիկ ազատության հրաապարակում արտահայտել մտքեր, տեսակետներ, այո տանմարտած անուններ բայց այդ մարդկանց որևէ մեկի որևէ մեկի անունը չի հաշտակվել որպես ծվերային կառավարության անդամ, որ Նիկոլ Փաշինյանի ծվերային կառավարությունից Նիկոլ Նիկոլ Փաշինյանը ներողություն, որ իմ անունը այսպեսի շատակում եմ, չի կարող ծվերային կառավարություն ձևավորել, որովհետև կամ ապագա կառավարություն, կամ նոր իշխանություն, նոր կառավարություն ձևավորել, որովհետև դրա համար չունի ոչ մի լիազորություն, նման գործողություններ, երբ որ երբ որ շատ փորձառու այդպիսի շեշտադրումներ անել դա շատ հրահար իմաստ ունի փորձարում ազատության հրահարական տեղի ունեցող ու process-ը լեգիտիմությանը ձգել որովհետեւ ազատության հրահարականի process-ը լեգիտիմ է ինքնին, որքանով որ դա տարվում է մի տեխնացույի կողմից նախագահի, ով ժողովրդի վստահության քվեն է ստացել, այնպես որ այդտեղ կարևոր թյուրիմացություններ կան, կարծում եմ, որ իշխանության իշխանությունից դուրս հարցը ունի շատ մեծ պոտենցիալ ապագա ապագա գործընթացների պատասխանատվությունը վերցնելու համար այս մասով բարձ է, բայց նաև հասարակության մեջ մի շարք անորոշություններ կան հատկապես այս բաց քաղաքացական խորհրդ վերային կառավարություն, կառավարության հնարավոր անդամներ եւ այլն եւ այլն այսինքն դուք առաջարկում եք եւ սկսում եք կոնկրետ քայլեր իրականացնել հարցերն առաջանում թե արդյոք գրաֆի հովանիսյանի ծրագրերը եւ այս ձեր նախաձեռնությունը ասեմ կամ առաջարկը իրար հետ համահունջ են թե հակասում են պիտի սիփան թե ոչ կամ արդյոք ազատության հարաբերակում հավակված մարտիկ լիազորված են անոր ժողովրդի անունից որոշումներ կայացնել ստեղծել այլ entrankային մարմիններ այսինքն քվորումի հարց կա թե որոշված է թե ինչքան մարտ պիտի լինի որ դա համարեք որ արդեն ընդունված որոշում է կամ ոչ ֆնտիրը ինքն ինքն արդյոք որոշակի շփոթություն կա հնչել են մի քանի առաջարկներ, օրինակ շատ կարևոր առաջարկ է արվել բաց Ղազախկաթիական խորհրդում, դուք գիտեք որ երբ որ Հայաստանի իշխանապողության քննի է առաջ գալիս, շատ հաճախ բարձանում են հարցեր թե ինչպես կանդրադառնա իշխանապողությունը Հայաստանի անվտանգության վրա։ Երեք օրինակ այդ թեմային គիրակի օրը ես կոնկրետ անդրադարձ եմ կատարել եւ ասել եմ որ օրինակ որպես նույնիսկ առաջարկ Ռաֆիլովանյանը կամ ցանկացած նոր իշխանություն, որ պատրաստվում է ստանձնել իշխանությունը, կարող է պարտավորություն ստանձնել, որ Արնովազն 1 տարի գլխավոր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբում կադրային փոփոխություններ չիրականացնի և օրինակ պաշտպանության ապաԿ նախարարը լինի գործող փոխնախարարը։ Բարո ましեն, մենք առայժմ անվտանգության հարցի մասին չենք խոսում։ Այն հարցերի մասին ենք խոսում, որոնց որ անորոշությունն է պարունակում կոնկրետ հանրային անկարման մեջ։ Մարտը նստած նայում է, որ որոշվում է ստեղծել այլ ընտրանկային կառավարություն կամ ծվերային կառավարություն եւ բարձրաձայնվում է հնչում են մարդկանց անուններ։ Ես մտածում եմ Ռաֆ Հովանեսյանը ինչ ծրագրեր ունի եւ այս առաջարկը ծրագրեր է համաու՞նչ է համաու՞նչ չէ։ Կամ հարաբերակում քանի՞ մարդ են հավաքված այսինքն այդքան մարդ կա որ Իви ջակե ամբողջ Հանրապետության Ժողովրդի անունից որոշումներ կայացնել թե ոչ։ Կամ դուք որոշել եք, ինչքան պիտի լինի, որ այդ որոշումները։ Դիտեք, այս ներողություն, այն ամենայնիվ, եթե դուք հարցեր եք բարձացնում օրեմի, ես իսկ ո՞վ է որոշում կայացրել եւ ինչ որոշումն ակացրել։ Դուք կարող եք ասել։ Որոշում կայացնելու ճանապարին եք, չէ՞, որոշում կայացնելու ճանապարին չէ։ Այդ չէ, դուք ասում եք արդյոք կայացվել են որոշումներ։ Ես հարցնում եմ, ո՞վ է կայացրել որոշում եւ ինչ հնչել են անուններ ի՞նչ են հնչել այդ անունները որպե՞ս ի՞նչ են հնչել հնչել են որպե՞ս ապագա ծովային կառավարության համաձայնոր հավանական ոչ ոչ չեն անդամներ ոչ չեն հնչել որպե՞ս ապագա կառավարության համաձայնոր անդամներ որովհետեւ ապակա կառավարության անդամներին կարող է որոշել նա, որ ու ունի լիազորություն ձևավորել ապակա կառավարություն։ Խնդիրը մի փոքր ավելի Այս իշարքը ներկայացած է։ Խնդիրը մի փոքր ավելի Խնդիրը մի փոքր ավելի լայն է։ Այսօր հանրության շրջանում ընդհանրապես քննարկվում է եւ քաղաքական պրոցեսների համատեքստում քննարկվում է, թե արդյոք իշխանությունից դուրս կա գոյություն ունի պոտենցիալ, որը կարող է վորոշակի գործընթացների արդյունքում իր վրա վերցնել պատասխանատվություններ։ Անդամենը խնդիրը հարցը դրվել է հետևյալ համատեքստում, որ մենք երբ որ մենք մտածում ենք ապագայի մասին, մենք փորձում ենք հասկանալ, թե արդյոք Հայաստանի Հանրապետությունում կա բավարար գործող իշխանական համակարգից դուրս կա բավարար ինտելեկտուալ մտավորներ ուշ, որเปզին որոշակի իրադարձությունների դեպքում հնարավորություն ունենա որոշակի պատասխանատվություն ստանձնել իր վրա։ Այդի որոշակի խոսքը կոնկրետ այս պարագայում ըստ վերային կառավարություն ձևավորելու մտադրության մասին չէ։ Խնդիրը հետևյալն է, որ ինքս կարծում եմ, որ 2013 թվականի նախագահական ընտրություններում ժողովրդի վստահության կմեն ստացած նախագահի ցեղնացում պետք է որը որը հայտարարում որ, են որ ինքը հักտել է ընտրություններում եւ արդարացիորեն է հայտարարում որ հักտել է ընտրություններում պետք է ձեռնարկի գործողություններ որոնք հատուկ են նախագահի հաղթած ցեղնացույին նախագահի հաղթած ցեղնացույին հատուկ է նոր իշխանության ձեվավորումը եւ ըստ էության հիմա ես կարծում եմ որ նախագահի հաղթած ցեղնացում պետք է մտածի այո նոր կառավարություն ձեվավորելու մասին։ Ահա, դե ֆակտո տեյյուրե։ Այսինքն պետք է ցույց տա, թե ում հետ է ինքը պատրաստվում կառավարել երկիրը։ Ո՞ք է ն առաջարկում եք մարդկանց ու՞նք է կարող են ես ես կոնկրետ մարդկանց ես բացրաձայնում եմ մարդկանց անուններ, ովքեր իմ կարծիքով ունեն ավելի մեծ պոտենցիալ, ավելի մեծ պատասխանատվություն, ում որևէ փ <li> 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 ստանձնելու համար։ Դա կլինի Ռաֆի Հովանիսյանի կառավարության կազմում, դա կլինի այլտեղ, դա կլինի այլ հանգամանքներում։ Հանտիչի, բայց ես հանգիրը ցույց տալն է որ այսօր մեր հասարակության մեջ իրոպ կան մարդիկ եւ այդ մարդկանց տիվը շատ մեծ է ովքեր կարող են լինել այլ ընտրանք ցանկացած իշխանության։ Իսկ այս process-ները, ասենք, ա, այլ ընտրանքային կառավարություն ձևավորող օրենքի իրավական դաշտում խնդիրներ չեն առաջացնում։ Ինչ խնդիր։ Ես կարծում եմ, որ այսօր հանրապետական կուսակցության ներկայացուցիչներից մեկը ասել է որ նա այդ այլ ընտրանքային կամ ծվերային կառավարության հարցով պետք է զբաղվեն իրավապահ մարմինները այդտիսի հայտարացումը ելել։ Կարծում եմ հանրապետական կուսակցության ներկայացուցիչները ես դեմ չեմ որ իրավապահ մարմինները զբաղվեն եւ զբաղվելու պարագայում կարծում եմ առաջին ձերբակալվածներից մեկը պետք է լինի Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավար Վիգեն Սարգսյանը, ով նախագահական ընտրություններից 1-2 օր անց հարմյուս հերոստան կերության եթերում որպես օրինակ վերել է որ շատ երկրներում ծտվերային կառավարություններ են ձևավորում եւ նայվ այդ սցենարի մասին ինքը խոսել է եթերում եթե իրավապահները խնդիրներ ունեն կարծում եմ ժամ առ ժամ րոպե առ ը պետք է վիգեն Սարգսյանին հրավիրեն հարցաքննության եւ նրանից ողջաբանումներ ստանան կամ նրան բացատրություններ տան թե ինչու իհարկե նման նախադեպ կա ամբողջ աշխարհում եղել է հա գիտեք ինչ կառավարություն բառը որևէ մեկին իշխանություն բառը որևէ մեկի ինչ պետք է վախեցնի որ որտեւ եթե կա ընդդիմություն որը հավակնում է իշխանության Ա, ստվերային կառավարություն կոճվացը կամ ինչպես Ռաֆի Հովանիսյանն էսօր ասել լուսավոր կառավարություն կոճվացը ամենը նրա համար է որ քաղաքական թիմը ցույց տա հանրությանը թե ում հետ է ինքը պատրաստվում Երկիրը տանել առաջ իրականացնել ծառանց Քարոզաշավի ժամանակներ մարդիկ հրաապարակում են իրենց սեփական կառավարության կազմ ու իշխանության գալու ժամանակ ու մեծ կարող։ Ցավոք սրտի Հայաստանում այդ կուլտուրան դեռ չի զարգավորված չէ եւ հենց կարծում եմ որ հիմա ժամանակն է որ այդ քայլը արվի որเปզի մենք շատ ենք ասում որ Այլ ընտրանքի ձևավորման մասին է իրականում խոսքը։ Տեսեք, այսօր այսօր ասվում է, ցանկացած ընտորում բոլոր ժամանակներում ընդդիմությունը սպրոբլեմը ունեցել է, որ ունեց ընդդիմությունը ունեցել են նախագահի Տեկնացու, եւ բոլորն են իմացել, թե ով է ընդդիմա ընդդիմության նախագահի Տեկնացու։ Բայց ով է վարչապետի Տեկնացուն ընդդիմության, ով է ֆինանսների նախարարության Տեկնացու, ով է արտաքին գործերի։ Ինչ վերաբերվում է հա� անունների, որևէ մարդկանց անուններ հրաπαրակելով, ես իմ գնահատական գնահատանքն եմ ինչ որ ձևով արտահայտել նաև Էդմարտ կանց վերաբերյալ, որովհետև այսօր որ շատ եմ խոսում, չէ՞, ա, իշխանությունը շատ է շրջանառության մեջ դնում, ով էլ լինի նույնն ալ լինելու, միևնույն է որևէ բան չի փոխվելու, ով էլ գա նույն, ես ընդամենը գնահատակ իմ բարձր գնահատականը տալով Մարտկանց որոշակի շրջանակների, ընդամենը ուզեցել եմ ասել, որ Հայաստանում մարդիկ կան, որ նման են, ասենք, տրանսպորտի վկապի նախարար գագիկ Պետլայը մարտի կան օկի պետք է դատական էկ տվել նրանց արձագանքը ինչպիսին էր արդեն ցանո՞ւ թե արձագանքներին ինչին արձագանքներին որ այսօր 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 մի քանի վերնագրեր եմ կարդացել որ ինչ որ մարտիք հրաժարվել են այո ինչի՞ են հրաժարվել ես ասել եմ որ այդ մարտքած գործունեությունը ըստերության շատ բարձր եմ գնահատում եւ կարծում եմ որ նրանք հայաստանի ապագայի կերտման գործում որքի շատ կարևոր դերակատարում ունենան։ Այսօր լրատվամիջոցները վերագրել են դնում, որ մարտիկ հրաժարվել են ստվերային կառավարությունում տեղ գտնել։ Իսկ ով է նրանց առաջարկել ստվերային կառավարությունում տեղ գտնել։ Այդպես է ընկալվել բոլորի կողմից։ Ներողություն, ներողություն, ներողություն։ Մեկը ասելու ես համաձայն չեմ։ Ինձ ընկալվել, ընկալվել, ուրեմն ինչ որ մարդ կան ձեռնտո է, որ ընկալվի այնպես որ ճիշտ չընկալվի, հենց սրանում է ամբողջ խնդիրը։ Ես հասցեատերերն են նայե այդպես ընկալել։ Հասցեատերերը հասցեատերերը կարծում եմ ես մի քանի հասցեատերերի արձագանքը կարդացել եմ եւ իրենք շատ ճիշտ են ընկալել։ Չէ, դermottik ասում են, ասենք, լինել այդտեղ նշանակում է մտնել քաղաքականություն, իսկ ես քաղաքականությամբ ընդարձ որոշել եմ չզբաղվել ինքնորդ՝ հասարակական կազմակերպություն։ Նույնիսկ ասում եմ, ես ճիշտ չեմ համարում այդ կարգի այլ ընտրական կառավարությունները, ոչ որևէ խնդիր չկա, այսինքն ազատության հրաپارակում որևէ մեկը չի հավակնել, համենդեմ ես հավակնություն չունեմ բարձրագույն եւ վերշնական ճշմարտություններ ասելու։ Այսինքն, չեմ հավակնում, որ որևէ մեկը պարտադիր համաձայնվի իմ արտահայտած կարծիքների հետ բայց ես ուզում եմ ասել որ որևէ անուն հնչեցնելով ընդամենը գնահատակի դուրք եմ մատուցել այդ մարդկանց գործունեությանը ոչ թե այլ հայաստանի հանրապետությունում ծավալած եւ իմ համոզմունքն եմ արտահայտել որ ինչքան մեծ լինի այդ մարդկանց դերը մեր հասարակական նաեւ քաղաքական կյանքում այնքան դրանից հայաստանի հանրապետությունը ունի շահի Hello, wie man mich, Hauptmanager Schmidt, wo kuşvume ancial chemoratsial yentadume andradard nakhinum zer asats mtkerits mek in ancial chemoratsial. գրում եմ, որ կարևորս կверսել եմ քաղաքական տարին ամփոփել ի՞նչ էր հոտվածից, ի՞նչ անել։ Ընդհանցիկ իրադարձությունների որձանուտում նոր տարիից առաջ իսկապես կարևոր է նպատակների արձանագրումը, վերահաստատում օբյեկտիվ եւ սուբյեկտիվ հանգամանքների բերումով միտեսակ ֆոկուսից ընկել է համազգորդական շարժման բուն նպատակը։ Իսկ այդ նպատակը parlamentian pogotan e, ոչ թե ինչ որ կոնկրետ անձի parlamentian tanel, այլ ժողովրդին Հայաստանի Հանրապետության քաղաքացիում։ Ասվացի փոխաբերական իմաստի մասին շատ է խոսել, բայց դերևս ժամանակը հիմա բուն իմաստի մասին խոսելու ժամանակն է Թող որ այնինչոր այնինչոր տեղի ունենում բուն իմաստի մասին խոսելու հենց գործընթացն է տեղի ունենում որտեղ Բաղրամյան 26-ը մի տեղ է որտեղ պետք է աշխاتی այն մարտիով վստ아ում է ժողովրդի վստահություն կվեր։ Այսօր հայաստանի քաղաքական խնդիրները ցածում են հենց այդ տեղից որ Բաղրամյան 26-ում հայտնվում են մարտի ովքեր ոչ միայն ժողովրդի վստահության քվենչ չեն վայելում, այլև բռնազավթել, բռնազավթել են ժողովրդին պատկանող իշխանությունը։ Իսկ այն որ օբյեկտիվ է, սուբյեկտիվ հանգամանքների բերումով մի տեսակ ֆոկուսից ընկել է համաժողովական շարժման բուն նպատակը, ֆոկուսից ընկնել է, այսինքան հակիրճ եկեք որ բուն նպատակը ֆոկուսից ընկած վիճակում է հիմա էլ այդպես է։ Ես ով տավալ ը բար վերջությամբ մեջ հայազգային կոնգրեսի հետ առնչությունը ճիշտնասած Լավ չփատկերացրի։ Ես նկատի ն, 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 նկատի ունեի նշվում անժամանակ նկատի նկատի ունեի հետեւյալը, որ ընդհանցիկ այդ նկարագրված ժամանակաշրջանում ակտիվ պրոցեսներ ազատության հարաբերակում չկային, եւ խնդիր այո կարեւորագույն խնդիրը այու, Ազատության հրապարակում ակտիվ քաղաքական եւ քաղաքացիական գործընթացներ հարուցելն են, որովհետեւ իվերճոկա համոզվում, որ միայն այդ ակտիվ քաղաքացիական գործընթացների արդյունքում է որ հնարավոր է հասնել փոփոխությունների բەڵամ մեզ շատքի ժամանակի մնացել 12-13 րոպե չնայած ես ուզում էի խոսել մի փոքր նաև ձեր նախաձեռնության մասին քաղաքացիական պայմանագրի չէ այդպես երկուշում եթե ժամանակ մնաց խոսում նաև անդրադառնանք հիմա անցնանք մեր մյուս էջին որ իրական հարցեր վիրտուալ տարածքից կամ հարցեր Facebook օգտատերերի աջիկ Եվ այսպես իրական հարցերը վիրտուալ տարածքից։ Կարեն Կիրակոսյանը հարցնում է ողջույն։ Ինչ է պատճառը, որ խիստ intimate-ի կեցված կունեցող ողորք քաղաքական գործիչներ, որոնք նաև ձես էտ են եղել նախքին ընտրություններից հետո եղած եղած հայտի դեպքերին այսօր փոխանակ օգնելու սատարկանելու ժողովրդից այնին սկսել են րաֆու փնովել։ Գիտեք, ես կարծում եմ, որ Հայաստանի ես չեմ կարծում, որ կան իրավիճակներ, որոնց բոլորը միևնույն կերպ է պետքի արձագանքեն։ Ես կարծում եմ, որ հիմա հենց այդ խոսակցության կարևոր խոսակցության մի փոքր է տեղի ունենում, որտեղ շատ հարցեր պետք է ողջամանվեն։ Թեմաներ, որոնք չեն քննարկվել, պետք է կքննարկվեն։ Եվ ես նորմալ եմ վերաբերվում նաև այն փքրին, որ ինչ որ մարդիկ, մարդկանց որոշակի շրջանակ տեղի ունեցող process-երին Որոշակի կապակցով եմ վերաբերվում եւ ազատության հրաապարակը ինք ազատության հրաապարակի գործիչները այո պետք է խնդիր դնեն այդ կասկածները այն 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 հարցերը որոնց պատասխանները չեն հնչել պետք է նաեւ այդ այդ հարցերին պատասխաններ տվեն այնուամենայնիվ այն եւ շատ կարեւոր է ինձ համար որ յուրաքանչյուր քաղաքական փողում յուրաքանչյուր քաղաքացի յուրաքանչյուր առավել եւս քաղաքական գործիչ ի վերջո ինքն է որոշում իր դիրքորոշումը եւ յուրաքանչյուրը իր դիրքորոշման համար պատասխանատու է ի վերջո հարց առի չի։ Գևոր Փիրոմյան, ողջունենք Նիկոլին, հետընտրական կոնկրետ այս փայկարի վերջնաժամկետը կլինի ապրիլինը, թե այն կշարունակվի մայիսի 5-ի հույսերով։ Գիտեք ինչ, երբեք ճիշտ չեմ համարել քաղաքական process-ների կոնկրետ վերջնաժամկետների ժամկետները որվա ժամի mass-ին խոսել դարակազմիկ գլոբալ փոփոխությունների առումով։ Ես արդյունքեմ, որ նա ապրիլի 9-ը ապրիլի 9-ը շատ վճռորոշ օր է լինելու բայց չեմ կարծում որ ճիշտ է որևէ քաղաքական process տանել որը կառուցված եւ հնված է մի օրվա վրա ի վերջո երբ որ ես հ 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 Հանրօրինականության պայքարը շարունակվելու այնքան ժամանակ, քանի դեռ օրինականությունը Հայաստանում չի դարձել անշրջելի իրողություն։ Բայց ելի եմ ասում օրերի առումով, ինձ համար իմ գնահատման ապրիլի 9-ը շատ կարևոր օր որ, է, որովհետև այդ օրը Հայաստանի հանրապետության քաղաքացիները պետք է ի վերջո տեսանելի կերպով եւ միջազգային հանրությանը Եվ Հայաստանի հանրությանը ցույց տան տեսանելի կերպով ապացուցեն, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի արդյունքները նախագահական ընտրությունների չեն արտահայտում Հայաստանի Հանրապետության ճիական ընտրությունը։ Տիրայր Մուրադյան, Պարոն Փաշինյանի նախորդ քարոզային հակը հայտարարել է, որ չի մասնակցում նստաշրջանին, սակայն դուք բոլոր նիստերին եք մասնակցել։ Կարելի է ենթադրել, որ դա վերշնականապես հաստատված, որ ձեր եւ հაკի միջև էլ կապ չկա։ Եթե այդպես է, ապա ինչու հայտարարությամբ այնտեղ չեք գալիս, որ հაკի այդ առընչություն չունի։ Նախորդ նախորդ քարոզրիայեմ տեղի ունեցել հետեգյալը, եթե հիշում եք, ազգային կոնգրեսի խմբակցության անդամներ մասնակցել են խորթանական հայտարարությունների ժամին եւ հայտարարություններով են ամձ եկել։ Այսինքն ասվել է, որ չենք մասնակցում, բայց ինչ որ հայտարարություններ դիսկուրսումներ արտաելու համար կմասնակցենք։ Խոսակցությունը եղել, եղել է պայմանավորվածությունը եղել է հետևյալը։ Ես հարմար եմ գտել վարման կարգի վերաբերյալ իմ հայտարարությունները անել, իմ գործընկերները հարմար են գտել, որ հայտարարությունների ժամին հայտարություններով հանդես գան, այնպես որ որևէ հակասություն չկա։ Արման Սուլեյմանյան, պարոն Փաշինյան, արդյոք նախատեսում եք ծրային կառավարության բյուջե, ժողովրդի սպյուռքի հանգանակություններ, որով կարելի ավելի նպատակային խնդիրներ լուծել երկրում։ Գիտեք ինչ, էտ ես ուզում եմ շատ པարզ լինի, ընդհանրապես այդ հարցերում որոշումներ կայացնելու լիազորությունը ինձ չի պատկանում։ Իմ դերակատարումը ազատության հրաապարակում, ինչ որ գաղափարներով, մտքերով ներկայացնում որպես քաղաքացի աջակցելն է։ Հայաստանի Հանրապետության ժողովրդի կատարած ընտրության իմ դերակատարումը Հայաստանի Հանրապետության ժողովրդի խվեմ պաշտպանելն է։ Որոշումները եւ կառավարության, լուսավոր կառավարության, նոր կառավարության եւ բյուջեի հետ կապված պետք է կայացնի Ռաֆի Հովանիսյանը եւ իր թիմը։ Ես լիազորված չեմ, ինձ իրավասու չեմ համարում ազատության հրաապարակում տեղի ունենալիք որևէ գործընթացի հետ կապված, որևէ որոշում կայացնել։ Իմ խնդիրն է բարձրաձայնել մտքեր, ընդհոփ տեսեք բարձրաձայնել անուններ։ Ես երեքն եմ ասացի։ Եթե Ռաֆի Հովանիսյանին ինչ որ անուն կթվա, որ կհետա քրի այդ առումով, հա, Ռաֆի Հովանիսյանը կորոշի այդ մարդու հետ կհանդիպի, կզրուցի, կհraveli, նրանք իրար հետ կքննարկեն ինչ որ հարցեր։ Ես ի-իես չեմ կայացնում որոշումներ։ Տակույի Մելքոնյան, ինչպես կը ողարկեք Զարուի Փոստանջանի ազգային ժողովի այսօրվա նիստում արած հայտարարությունը, Սերսաքսյանի թվացալես նամակը հաթ ինննկատյունի դիմում է Հրաֆ Հովանեսյանին եւ դրան հաջորդած հանրապետական ապդգամավորների արձագանք։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, որ այնուամենայնիվ ես դեռ նախորդ քարոռիայի նստաշրջանում ասացի, որ ազգային ժողովի հեղինակությանը չի բխում, երբ որ մենք օրակարգում քննարկում ենք հարցեր, որոնք իրականության հետ կապ չունեն։ Իդեպ, նայ վրա պատճառով է, որ քաղաքական ճկնաժամ է, որ Հայաստանում ամեն պահ, ամեն րոպե խորանում է, որովհետև երբ որ նախորդ քարոռիայի ընդհացքում որը անդրություններից անմիջապես հետո էր ըստ էությամբ քննարկվել օրակարգային հարցերը քննարկվել մենք հասկանայինք թե ինչ է տեղի ունենում եւ ինչ պետք է անել ճգնաժամի խորացումը թույլ չտալու համար գուցե թե իրավիճակը մի փոքր այլ կլիներ նկատի ունեմ ես ըմբռնում եմ ըմբռնումով եմ մոտենում բոլոր այն գործողություններին որոնց նպատակը ազգային ժողովը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հուզող օրակարգի քննարկման ուղի վերադարձնել կամ այդ ուղու մեջ դնել։ Շատ լավ պիտի խնդրեմ շատ-շատ հագից պատասխանել, որովհետև հարցերը շատ-շատ են մեզ մնացել ընդամենը 3-4 րոպե ժամանակ։ Բարև Հայաստան, այսպես է օկտատիոջանն ու չեք կարծում, որ մի կերտված ինտրուցիան պայքարը դեռի դրամավանակին դրամավանական հանգրվանին չհասցնելով մասնակցելու միուս ինտրուցիան անընդունելի է, քանի որ նույն սցենարը աշխատում է արդեն 20 տարի։ Գիտեք, քանի որ այս պահին իմ տեսանելի օրակարգում ընտրություն որպես այդպեսին չկա իմ տեսանելի օրակարգում ապրիլի 9-ը Երևանի ավագանու ընտրությունների վերաբերյալ ն հերանեկարը իմ կարծիքով པարս կդառնա ապրիլի 9-ի իրադարձություններից հետո։ Ապրիլի 9-ը այսօր ամենակարևոր մեր քաղաքական օրակարգի ամենակարևոր օրը, եւ ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կոչ եմ անում չսեղվել ապրիլի 9-ի թեմայից, որովհետեւ ապրիլի 9-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է ցույց տա Իր կամքը իր ընտրությունը, իր որոշումը։ Կարենք Իրակոսյան, սա է մեր դերությունը, որ չենք կարողանում համախոնվել, իսկ կարող վել, եք ասել, թե ցույց եք պատկերացնում հեղափոխությունը։ Ա հա Հեղափոխությունը ես պատկերացնում եմ հետևյալ կերպ, Հաստանի Հանրապետությամբ իշխանությունը ժողովրդին է պատկանում, եւ ժողովուրդը պետք է գտնի այդ իշխանությունը իրականություն դարձնելու ուղիները դրանք դրանք ա, այդ process-ները որտեղի են ունենում ազատության հրաապարակում որis առաջարկում եմ այդ process-ների մի մի ինչ որ պայտեղա փոխել Երևանի հանրապետության հրաապարակ այդ process-ները հետեւ է հենց այդ հեղափոխության դրամաբանության մեջ որտեղ <th> հեղափոխությունները են ունենում քաղաքացիական ակտիվացում երբ որ քաղաքացին դուրս է գալիս ոչ միայն արտայտելով իրան համազայնությունը գործող իշխանության որոշումների հետ այլև ինքը այն քիչ կամք է ցույց adrum, որ իր որոշումները դառնում են իրականություն։ Կոնկրետ ապրիլի 9-ին ես արդեն ասել եմ, սэр Սարգսյանը պատրաստվում է երթման արարողություն ձեռնարկել, Հայաստանի Հանրապետության քաղաքացին կարող է այդ երթման արարողությունը իր ճակերտավոր երթման եր, արարողությունը վերածել մի խղճուկ հրաժեշտի երեկոի։ Եղիշե Շահինյան, ողջունում ենք սեր պարոն Փաշինյանը։ Ինչ է կարծում շատ մեծ ջանքեր են պահանջվում իշխանություններից ապահովել 2 միլիոն մարդու բարեկեցիկ կյանք ու դա այն դեպքում երբ մարդն աշխատասեր է, հողը բերի է, ջուրը ապահասան։ Գիտեք ինչ, ապօրինի իշխանությունը շահագրգռված չէ մարդկանց բարեկեցությունը ապահովել, որովհետև բարեկեցիկ մարդը ի վերջո 5000 դրամ չի վերցնի եւ չի գնա որևէ քաղաքական թելադրանքի չընդարկվի ինչպես որ վավեր քաղաքական համակարգի ամբողջ իմաստը նաև որ իշխանություն ապօրինի իշխանություն ամեն ինչանում է որ ընտրությունից ընտրություն մարդը ընտրողը 5000-10000 դրամի կարոտ մնա որ այդ 10000 դրամով իշխանությունը կարողանա ինքն իրեն վերարտադրել Կարեն Գրիգորյան ինչ կարծիքի է ապրիլի 8-ի միլիոնանոց մի երթի մասին Արշակ Զաքարյանի նախաձեռնությամբ Անկեղծ ասած Արշակ Զաքարյանը անունը ինձ որ բան չի ասում <fLE> Ա կար չի նման նախաձեռնություն կար այսօր։ Ես ես գիտեմ, որ Ազատության հրապարակի քաղաքացիական շարժման օրաարկում ապրիլի 8-ին այդպեսի միջոցառում նախատեսված չէ։ Միջոցառում նախատեսված է ապրիլի 9-ին։ Երբ է Հայազգային կոնգրեսը կազմակերպելու հանրահավաք Լևոն Տերպետրոսյանի գլխավորությամբ։ Այս պահին այդ հարցին չեմ կարող կոնկրետ պատասխանել մեն ժամանակն արդեն նարցել է մեկ հարցել արակ շատ արակ, արակ Մարատ Դադունց, Պարոն Փաշինյան, մամուլում արդեն անուններ են շրջանառուց ստվերային քարավարության կազմի մասին, չէ՞ կարծում որ այդ ծույտակի որոշ մարդկանց անունները հիաստապեսնում են այսօրվա զարթունքը, որովհետև կանանուններ, որոնք ոչ վաղանցալուց ճանասիրաբար ծառայել են այսօրվա ռեժիմին եւ օգտվել կերակրատաշից իսկ այսօր ղորղորտից միանգամի ղորղորտի աջպանեն դարձել։ Ուրեմն էլի այս իմ ասում ստվերային քարավարություն այս պայն դեվավորվի՞ստ վերაին կառավարություն կամ լուսավոր կամ նոր կառավարություն թե ոչ կորոշի այն նախագահային տեղնածուն, ով ստացել է ժողովրդի վստահության խոսքը Ռաֆի Հովանեսյանին։ Շատ լավ, ես շնորհակալություն հայտնեմ նաև այն օգտատերերի ներողամտություն հայցեմ, ում հարցերը չհարցրեցի ներսցել՝ Նազելի Վարդանյան, Վահե Պետրոսյան, Արմենոի Տավակյան, Հասմիկ Հովանեսյան, Սուսաննա Մկրջյան, Հերիկ Նասահակյան, Նելլամովսյան եւ այլն։ Միուղամի դերեկ իմ ժամանակը չբավարարեց։ Ես մեկ անգամ էլ շնորհակալություն հայտնեմ, սա երկրի հարց ծրագիրներ, ես զրուցում եի ազգային ժողովի աջակցող, ազգային ժողովի հակամբացան անդամ Նիկոլ Փաշինյանի հետ լավ անցած եմ։